Այ ժողովուրդ ջան, այսինչ բայղու շորեր ենք ապրում։ Օր չկա, որ մի վատ բան չլսենք, ու այս ճահճից դուրս գալու հույսի նշուլ էլ չկա։ Իսկ ինչպես հայտնի է, մեր այս տեսանյութը իրականության հայելային արտացոլումն է։ Հետևաբար, պետք չի զարմանալ, որ ներկայացվող բոլոր դեպքերն էլ ողբերգական ավարտով են։ Սկսենք Կոտայքի մարզից, ավելի ստույգ Ֆանտան գյուղից Չարենցավան տանող ճանապարից, որտեղ առավոտ կանուխ իրար էին բախվել խորհրդային գիգանտները։ Հիշում եք, թե ժամանակին ինչ մեծ հեղինակություն ուներ ԳԱԶ 2410-ը, ով դրանով շրջում էր, ասում էին կամ ցեխավիկա, կամ ջոջա, բայց փոխվում են ժամանակները, փոխվում են նաև մեքենաները։ Հիմա ինքը մեքենա է, որին ավելի շատ կարելի է հանդիպել մարզերում, խորհրդային արտադրության միակ մեքենան, որի ժեշտի հաստությունն ու ամրությունը միայն գովասանքի է արժանի։ Բայց դե ինչ ժեշտ էլ ունենա, տունը շինված կամազի համար ինչ կապ ունի, դե հիմա նաև պատկերացրեք, որ դրա հարվածի ամբողջ ուժը ընկել է վարորդի կողմը։ Ասացին, որ վարդը չնայած ծանր վիճակում էր, բայց ողջ էր, երբ տեղափոխում էին Չարենցավանի հիվանդանոց, սակայն քիչ անց ստացան գույժը, հիվանդանոց չէր ասել, ճանապարհին մահացել էր, բայց ոչ միայն այդ հանգամանքն էր ամենաուշագրավը, դեպքի վայրում հավաքվածներն ասում էին, որ ուշադրություն, երկու վարորդները հոր եղբոր տղաներ են, սա էլ բավարար չէր, մահացածի եղբայրը նախորդ օրն էր մահացել։ Աստվածիմ, հենց նման դեպքերում են ասում, թե ում էին մի կտոր հաստվել, որ նման ճակատագրի էին արժանացել, չգիտես էլ ինչ ասես։ Ես էլ Արարատի մարզ, բայց կրկին խորհրդային ներկայացուցիչ, և առհասարակ ինձ մոտ տպավորություն է, որ Նիկոլի թվի մեքենաները կրկին շատացել են։ Այ մարդ, շաբաթ չկա, որ 06, 07, 099 ու նման կարգի նժույգների մասնակցությամբ վթար չտանք։ Այ ժողովուրդ, քանի անգամ պիտի զգուշացնենք, որ արագի մեջ ազատվեք դրանցից, 800,000 կիլոմետր քշած օպելից ավելի շատ խեր կա, քան սրանցից։ Հեսա, տեսնում եք, թե Արարատի մարզի Բաղրամյան գյուղում ինչ օրի է անկել 06-ը, բախում կատակչի, ճակատային բախում է ունեցել ժեշտից չբողոքող Մերսեդեսի հետ։ Արդարության դեմ չմեղանչելու համար պիտի ասվի, որ լուրջ վնասվածքներ նաև Մերսեդեսն է կրել։ Իսկ դա հարց է առաջացնում, որ մեքենայի վարորդն է դուրս եկել հանդիպակաց ու դարձել նման խոշոր վթարի պատճառ։ Չնայած հանդիպակացը որն է այս գյուղամիջյան ճանապարհին, որտեղ է ստեղ նորմալ բաժանարար գիծ տեսնում, չկա մի հատ էլ լուսավորության սահմանափակում ու խնդրեմ, լավ, մեղավորին պարզել հիմա հաստատ չի աջողվի, թող նախաքնական մարմինը զբաղվի, մենք անդրադառնանք հետևանքներին։ Պարզեցի, որ փրկարարները դեպքի վայրում են եղել վթարից կար ժամանակ անց և որ նրանք են 06-ի վարորդին դուրս բերել մեքենայից, արագ հասել է նաև շտաբօգնության բրիգադը, սակայն նրանց այլ բան չի մնացել, քան արձանագրել վարորդի մահը, որից հետո առաջին բուժօգնությունն են ցուցաբերել Մերսեդեսի վարորդին ու ևս երկու հոգու։ Ինչպես հետո պետք է պարզենք, այս դեպքն էլ ընտանեկան դժբախտությունների շարքից, թեև ֆատալնի ավարտ չեղավ, այդ երկու վիրավորը ամուսիններ են, հուսանք, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Այնպես է ստացվում, որ այսօրվա տեսանյութը ուղղակի առնչություն ունի ընտանիք հասկացությանը։ Երևի արդեն հասկացաք, որ ներկայացվող դեպքում ևս ընտանիքի անդամներ են տուժել։ Ներկայացվող դեպք ասելով, նկատի ունեմ Երևան Երաստ Մեղրի ավտոճանապարհին երեկոյան 21:30-ի սահմաններում կատարվածը։ Մի խնդրում եմ նայեք, թե ինչ օրն են ընկել ամենագնաց Ինֆինիտին և Մերսեդեսը համայրած ճակատային բախում։ Վնասվածքներից երևում է, որ վերջին պային մեքենաներից մեկը փորձել է խուսափել հարվածից, սակայն չի ստացվել։ Ըստ նախնական տեղեկությունների, հանդիպակաց դուրս եկածը եղել է Մերսեդեսի վարորդը, որը ընթանալիս է եղել Եղեգնաձորի ուղությամբ։ Երբ ասացին, թե մեքենաներից մեկի ղեկինքին է եղել, շատերը մտածեցին, թե հենց նա է վարել Մերսեդեսը։ Ես իհարկե դեմ եմ նման խտրական մոտեցման, սակայն ամեն մարդ իր պատկերացումը ունի։ Կար ժամանակ անց պարզեցի, որ իրոք կին վարորդ է եղել, 33-ամյա Սոֆի Մանուկյանը, բայց նա վարել է Ինֆինիտին, իսկ Մերսեդեսի ղեկին եղել է 40-ամյա Անդրանիկ Ասատրյանը, որը տեղում մահացել էր։ <Sess->
Ինչ վերաբերում է Infinity-ի վարորդին ու նրա 3 ուղևորին, նրանց արագ օգնության են հասել սրտացավ քաղաքացիներն ու Եղեգնաձորի փրկարարները։ Հետո հասել են Եղեգնաձորի հիվանդանոցի բժիշկները ու առաջին բուժօգնությունը ցուցաբերել։ Պարզվել է, որ ընտանիքի անդամներ են, կինը մեքենան է վարել, ուղևորներն էլ ամուսինն ու 2 երեխաներն են եղել։ Մեր ունեցած տեղեկություններով նրանց կյանքին վտանգ չի սպառնում ու փառք Աստծո։ Ինչ վերաբերում է Մերսեդեսի վարորդին, պարզեցինք, որ Եղեգնաձորի քաղաքապետ Դավիթ Հարությունյանի քրոջ որդին էր, աշխատում էր Գորիսի ռազմական ոստիկանության բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում որպես ավագ օպերլիազոր։ Քիչ առաջ Տաթև Աբրամյանը պատմեց դաժան մի դեպքի մասին, երբ մայրը երեխային նետել էր դեպետ գետը։ Երեխան փառք Աստծո ողջը մնացել, բայց դրանից խնդրի էությունը չի փոխվում։ Այս մի դեպքը այդ պատմությունից էապես չի տարբերվում։ Տարբերությունը թերևս գործող անձանց ու հետևանքների մեջ է, բայց ամեն ինչի մասին հերթականությամբ։ Եվ ուրեմն, ոստիկանության Արմավիրի բաժին կեսգիշերն անց ազանգ է ստացվում, որ նոր Արմավիր գյուղից դեպի Նալբանդյան գյուղ տանող ճանապարհահատվածում կրակոցներ են հնչել։ Եվ ըստ ազանգողի, մեկ հոգի տեղափոխվել է հիվանդանոց, մեկ հոգի էլ գետնին ընկած է։ Որից քանի՞ է, 1, 2, 3։ Տեսնում եք, թե քանի իրավապա է հասել դեպքի վայր։ Թերևս ուզում էի առաջին հերթին պարզել, արդյոք կատարվածը քրեական ռազմորկա է, թե մեկ այլ պատճառով է տեղի ունեցել։ Պատկերացնում եմ, թե որքան կզարմանային, եթե սկզբից տեղեկանային եղելության մասին, բայց իրադարձություններից առաջ չընկնենք ու ասենք, որ սկզբում հայտնաբերեցին 5 կրակված պարկուճ, առնանման հետքեր եւ արնոտ հողաթափեր։ Հետո սկսեցին օպերատիվ աշխատանքներ կատարել։ Եվ ուրեմն, Արմավիրի մարզի ոստիկաններն ու քնիչները պարզում են, որ կեսգիշերից րոպեներ անց կրակոսներ արձակողը Նալբանդյան գյուղի բնակիչ 44-ամյա Լայերթ Հարությունյանն է, բայց ում վրա է կրակել Լայերթը, կարծենեք։ Պարզվում է, կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել է աներոջ, զոնքաչի ու աներձակի հետ։ Վիճաբանությունը գնալով թեժացել է ու Լայերթը սկսել է կրակել իր որսորդական հրացանից, դատելով հետևանքներից լավ էլ դիպուկ է կրակել, մասնավորապես 69-ամյա աները տեղում մահացել է, իսկ 72-ամյա զոնքաչը մեկ օր անց հիվանդանոցում։ Աներձակի մասին այնքանով տեղեկություններ ունենք, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Այս սենց է լինում մի կաթիլ մեղրի պատմությունը։ Աներն ու զոնքաչը սպանվեցին, փեսան երկար ու ձիգ տարներ կանսկացնի ճաղավանդակներից այն կողմ։ Աներձակի ճակատագիրն էլ կախված է բժիշկներից։ Մի խոսքով, մի ամբողջ ընտանիք քանդվեց։ Հիմա տեսեք, թե ով է իշնում այս սև Toyota-ից։ Ոստիկանության մայոր 51-ամյա Արամ Նավասարդյանն է, որը աշխատում է, համենայն դեպս աշխատում էր ճանապարհային ոստիկանության ուղեկցող Վաշտի հրամանատար։ Հարց է առաջանում. Ինչ է անում Լեո և Պարոնյան փողոցների խաչմերուկում, թեև դատելով սահմանազատված տարածքից պարզ է, որ մի փորձանք է տեղի ունեցել։ Այո, իրավացի եք, ու այդ փորձանքի ճարտարապետը հենց ուղեկցող Վաշտի հրամանատարն է եղել, ով դեպքից որոշ ժամանակ անց զգեստափոխված եկել է սեփական աչքերով տեսնի, թե ինչ հետևանքներ է ունեցել իր կատարած վրայերթը։ Ահենց այս վայրում ռոպեներ առաջ վարչապետին ուղեկցելիս Նավասարդյանը ծառայողական ամենագնացով վրայերթի ենթարկել Արարատի մարզի բնակիչ 29-ամյա Սոնա Մնացականյանին։ Համաձայն եմ, որ ծառայողական պարտականությունները չպետք է հակասության մեջ մտնեն ճանապարհային երթևեկության հետ, որ անկախ ամեն ինչից սահմանված արագությունն ու զգոնությունը չպետք է կորեն։ Բայց փաստորեն այդպես չեղավ, ու երիտասարդ աղջիկը, որը նաև հղի էր, այդ օրենքների կոպիտ անտեսման զոհ դարձավ։ Ցավոք, հնարավոր չեղավ փրկել նաև բթղի կյանքը։ Դեպքից ռոպեներ անց մամուլում շրջանառվեց տեղեկատվություն, թե իբր հղի կինը մասնակցում էր ընդդիմության կազմակերպված ցույցին։ Մեր տեղեկություններով նա ոչ մի մասնակցություն և առնչություն չի ունեցել Երևանում տեղի ունեցող ցույցերին, սայի գիտություն։ Ինչ վերաբերում է վրայերթի հեղինակ մայորին, ապա նրան ձերբակալեցին։ Հուսանք կիրականացվի օբյեկտիվ քննություն և հիմք չի ընդունվի հանգամանքը, որ վարչապետը ուղեկցել կամ ինչ-որ մեկի մոտիկն է։ Երիտասարդ աղջկա ու չծնված երեխայի կյանքը խելելու համար պատիժ պետք է սահմանվի։ Գագիկ Շամշան, Սուրանքյուն։